Շենքը արդեն շարժվում է, հավատացեք, ինչ չեք հավատում այսօր։ Մեկ,
Да, jedro, ovo sjamna, vod bez mazlage, naju majsta, sir tu ketere. Tu te luna, ik barga vaš ne luni, im kaj ne luni iz pasta kte, bolje tu sakcu ne luni, tas ne hin te vid jes pajkar men. Jes eme, pajkar, mena gješe, ka mi kani oke, vajc, ne ga, cuciče ima jes. Naima, arači ketere, heč. Jedro, heč. Երորդը, հեյ, ստեվերանորով հելու բան չկա, Պողոսյանը, ասի պաստատուր, դուք ինձ ներկայացրեք, որ վերանորով հելու բան չկա, ես շինդի երորդ կարգը, շուրեկան ինչ ասի լավա, ասի մեր շենքի աղջիկեր չեն տանում, որովհետև ստեղ նորմալ աղջիկեր չունեն, սմսլի, ոչ թե բարոյապես նորմալ Ասմա ոչ ինչ ես եմ վարձում ապրում, ամուսնացաշ եմ, կգա մեկին կտանեմ, ասի մեկին չես տանելու, որ տանես տասնը մեկին կտի։ Հերախոսի մեջ ունենք մենք նկարած։ Բայց էք կամ կարած, այդ տիպի մարդում ուղարկում են, այդ խելակորուս մարդում, որ լացելով եմ խոսում, ես արդեն իրա հետ։ Հաստատուկ պահանջեցին չունեք։ Հաստատուկ տցույց եմ տալի, ասում ես հետ, Եսի հետ, ուսենց է լավնում է, եսի հետ։ Չո, մենք ասկարսանց, միատ ես բարձանց, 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 միատ ես բարձ